Նախքան Յուտինանցննելը կխնդրեմ բաժանորդագրվել մեր ալիքին։ Հայտնի գերության մեջ հայտնված հայերի անունները՝ մի է դបավարարել է հայկական կոգմի դիմումները։ shamshan.com-ը գրում է. Փաստաբաններ Սիրանու Սահակյանն ու, Սահակյան ու Արտակ Զեինալյանը հայտարարությամբ են հանդես եկել՝ տեղեկացնելով, որ մի է դបավարարել է դիմումներն ու հրատապ միջոց է կիրառել 10 ձերբակալված անձի եւ 3 ձերբակալվածի առընչությամ։ Գլարումը ներկայացնում ենք Storyev։ Եվրոպական դատարանում հայերի իրավունքների պաշտպանության մասին 2020 թվականի հոկտեմբերի 27-ին վաղարավոցյան Ադրբեջանի կողմից Արցախի դեմ նախաձեռնած լայնաмасштаպ պատերազմի ընթացքում գերության մեջ հայտնված զինվորական ծառայողների եւ ձերփակալված քաղաքացիական անձանց իրավունքների պաշտպանության գործով Եվրոպական դատարանը նոյեմբերի 23-ին եւ նոյեմբերի 27-ին բավարարել է մեր դիմումները՝ ղիրառելով հրատապ միջոց։ Գերության մեջ հայտնված անձիկ են Վահե Արաքելյանը Հայկ Արևշատյանը, Մելքոն Հովանիսյանը, Արտակ Ստեփանյանը, Նայրի Ղուկասյանը, Էրիկ Խաչատրյանը, Ռոբերտ Վարդանյանը, Նարեկ Սիրունյանը, Կարեն Մանուկյանը, Արայի Գալստյանը, ձերփակալված քաղաքացիական անձինք, Ջոնիկ Թևոսյանը, Էդվարդ եւ Արեք Շահգելդյանները, եվրոպական դատարանը Ադրբեջանի կառավարությունից պահանջել է փաստաթղթավորված ապեկցիոն նրանց գերեվարման փաստի, գտնվելու վայրի, պահման պայմանների եւ եւ բժշկական սпасարտման վերաբերյալ Դատարանը պահանջվող տեղեկությունը տրամադրելու համար համապատասխանաբար ժամկետ է սահմանել մինչև նոյեմբերի 30-ը և դեկտեմբերի 4-ը։